Մաքսիմալ Երեխեք, մենք ոնց որ չենք ավարտել։ Ավարտել ենք ուրեմն։ Դե հա, բայց որ կադրը քչացնենք, մեզ կսպանեիք հիմա։ Հիմա չեմ կարող ձայնագրել, այո։ Մոտավորապես 700,000 ժամանակ, բայց այս տարի 50% տեղ չկար սուրիահայերին, և արդեն հիմնադրամը կվճարեր մյուս կեսը։ Ես ուզում եմ հասկանալ կոնսերվատորիայում մաքսիմալ ամենաթանկ վարձավճարը որն է, ինչքան։ 700,000։ 700,000։ Դրա 30%-ը։ 50%-ը, բայց նախապատրաստական կուրսեր։ Դες չի ասում։ Մյուս փառատոները պիտի հավասարվեցավ տեղացիների գումարպես։ Ներեցեք, իմ հարցը ձեզ է ուղղված։ Դուք անձնագիր ստանալուց որևէ խնդիր ունեցել եք, թե ոչ, որովհետև ես ունեմ շատ սիրիահայ ընկերներ, ովքեր բողոքում են անձնագիրը հենց հայկական անձնագիր ստանալու համար։ Շուրջ 6 ամիս ձգձգումներ են եղել, և ուզում եմ հասկանալ, դուք նմանատիպ խնդրի առնչվել եք, թե ոչ։ Չէ, ես արդեն երբ Սուրիա էի, այնտեղ են դիմել էի թղթերը և 6 ամսից պատասխան եկավ, արդեն մոտավորապես 1 տարի կտևի մինչև պատասխանը գա, 6 ամսից 1 տարի, բայց երբ եկա այստեղ շատ դյուրությամբ ստացա։ Այստեղ չկան սիրիահայ ուսանողներ, ովքեր այդ խնդիրն ունեն։ Չէ։ Դուք երկքաղաքացիություն ունեք, միայն Չէ։ Ինչի՞ չեք հրաժարվում։ Բայց ինչու հրաժարվում։ Չէ, իմ իրավունքն է, կարող եմ երկու։ Հա։ Դե հետագա կյանքը հենց տեղ եք պատկերացնում, թե ի վերջո այնտեղ պայմանները բարելավում են։ Դե առայժմ չգիտեմ, մեկ տարի ունիմ նոր ավարտեմ, և Ո՞ր ֆակուլտետ։ Դասական ֆակուլտետ։ Եթե այստեղ սովորում եք, ավարտում եք, ես պետք է աշխատաշուկան ձեր համար լրացուցիչ է կարիերա ստեղծել կամ արդեն գուցե չհարաբերություն է կարող։ Նայեց, այսինքն շատեր կարող Ձեր մասը, Ես կարելի է Հա։